Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի սահմանդրությունը, հարգելի դատարանը, դատարանի կարևորությունը, ուշությունը, ֆակտները հայտնի հարգելի սահմանդրությունը։ Այո։ Աշխատի դու կարգի։ Դու պետք է դատարան ներկայանա պարտադրության ապահովող։ Ոչ թե դրան դատարան։ Դե դրաման ու հետնեք դատարանին, օրինակ հիմնը հիշեցնեմ։ Համ եթե դիտեմ, այս մեր պրոցեսից դուրս է, բայց ես Վականչում իմ անգամ զարդուցիչը Հայաստանի Հանրապետության հիմնը ու հիմնը դիշարաշեսը։ Իմ զարդուցիչը Հայաստանի Հանրապետության հիմնը։ Հանի որ դու հանի որ դու առաջտան ես ոչ հեկինականսը բատրաշացի որ հիմա նույց եմ դեղում, ես իմ պաշտմանը ունեմ պաշտմանպահություն չեմ կարող, ես պաշտմանը ստեղ ես դանչում շատ չէ պատրել պատրել Հայաստանի ուղոց է Ես քարտոնցով չեմ զբաղվում։ Հիմա եթե ձեր գնահատմամբ ես ռոմիս բան չիտեմ այդ քարոզարշավը քանի օր է դերում, այդ ընթացքը քարտոնցով զբաղվել։ Ինչ գնահատմամբ դա քարտոնցով զբաղվել չի հանցա։ Այդ մեկ երկու հատ։